Երեկ կնոջս հետ զբոսնում էինք եւ մտածում էինք մեր հայկական ասացվածքների մասին եւ մեկի վրա կանգնեցինք։ Գիտեք դա որն է, որտեղ հաց, այնտեղ կաց։ Ճիշտ ասած, ես չգիտեմ առաջինը դա ով է ասել, ինչպիսի միջոցների մեջ է եղել, որ ասել է, որտեղ հաց, այնտեղ կաց, բայց ցավը նրանում է, որ դա մտել է մեր ազգի մեջ եւ մինչեւ այսօր ապրում է եւ մենք փոխանցում ենք դա սերունդներին։ Միգուցե ինչ որ մեկի համար դա ճիշտ է, բայց ինչ որ մեկի համար սխալ, բայց դուք չեք զգում, որ մեր խնդիրը հենց սկսում է այդտեղից։ Մենք չենք մտածում շատ անգամ հաց ստեղծող լինենք, մտածում ենք որտեղ հաց, այնտեղ կաց։ Երեխաներին սովորացնում ենք, բայց միգուցե քո երեխան ստեղծված է հաց ստեղծելու համար, մի բան ստեղծելու, տեսիլք ունենալու, նպատակ ունենալու։ Գիտեք, Աստված որ մարդուն ստեղծել է, ստեղծել է նպատակով, տեսիլքով, որ մարդը պետք է արարի, ինչ որ մի բան անի։ Իսկ այս տեսիլքը բերում է նրան, գնանք ուր ասես, մի հաց գտնենք, կողքը նստենք։ Որտեղ հաց, այդտեղ կաց, որտեղ կաց, այդտեղ հաց, եւ ոնց ուզում եք ասեք։ Սիրելիներս, եկեք մտածենք, ես ձեզ խորհուրդ եմ տալի։ Եկեք փոխենք մեր ասացվածքները եւ սկսենք ուրիշ բանի մասին մտածել, ուրիշ ձև խոսել։ Ինչու չասել, որտեղ դու, այնտեղ հաց։ Միգուցե դա ավելի լավ կլինի։ Տերը օրհնի ձեզ։